fet sucai i fer assumente bene e lì i mai ci apran un enquacciarti l'orizza assumente per chi ti inci a stavuzio sta zanku farza e il chichel ciunen vahuz verciata camera scuzio c'enche lunezin i chich pai carga dai le farzen camera scuzio c'enche lunezin i chich pai carga dai le farzen i caserunen դգտի տեսակի, քաղաքական դաշտ ոչ մի որակի, ցավոք կրոններ ունենք վաճառքի, հետո էլ ասում ենք թե դեր մեզ փրկի, ինչ ազնվություն ստացանք ու պրծավ, էլ խիղճ էլ չունենք վաղուց վերջացավ, ամեր աշխություն չենք էլ ունեցել, մի քիչ պայքար կար, դա էլ է պրծել, ամեր աշխություն չենք էլ ունեցել, մի քիչ պայքար կար, դա էլ է պրծել. Ես միշտ եմ ծախում, առնող կլինի, կինը էժանելով մի շիշ գինի, լգտիության հետ կփոխեմ նույնի, իսկ եթե առնողը համաձայն լինի, վշտի հետ գինի, ասկի հետ կեղծ փակ, աթորի հետ կյանք, պայքարին հեգնանք, ովև է մադրի, չնայ սարև տրի, հետո էլ ասում ենք, թե տեր մեզ փրկի, ով է հիմնադի, նայ սարև տրի, հետո էլ ասում ենք, թե տեր մեզ փրկի, ով է հիմնադի, նայ սարև տրի, հետո էլ ասում ենք, թե տեր մեզ փրկի, ովև է մադրի, չնայ սարև տրի, հետո էլ ասում ենք, թե տեր մեզ փրկի.